Նախքանյութին անցնելը խնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Փաշինյանին չբուժած գլխավոր հոգեթերապևտն անելանելի վիճակում է հայտնվել։ Իրավունք Հոմը գրում է. Պատերազմը բազմաթիվ ճակատագրեր է խեղել։ Կռվից վերադարձածներից շատերը ոչ միայն ֆիզիկական, այլև հոգեկան խորը վերքեր ունեն։ Էլ չենք ասում հազարավոր որդեկորույս ծնողների ու պարզապես իր երկրով մտահոգ մի շարք քաղաքացիների հոգեկան վիճակի մասին։ Բայց այս ֆոնին որոշվել է Քասախի ներզոների կլինիկային զրկել այդ պատվերից հիմնավորելով, որ նպատակահարմար չեն գտնում։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը որոշել է 2021 թվականին այդ պատվեր չտրամադրել նևրոզոների կլինիկային։ Ավելին, կլինիկայի աշխատակիցները կանգնած են գործազրկության խնդրի առաջ։ Նևրոզոների կլինիկայի տնօրեն Հայաստանի առողջապահության նախարարության գլխավոր հոգեթերապևտ Ցոլակ Հակոբյանը ահազանգում է. Բուժհաշտատությունն ունի 45 աշխատակից, 45-ից 6-ը Երևանից են, իսկ 39 տեղի Քասախի բնակիչներ են։ Եվ եթե կլինիկան ֆինանսավորում չստանա, կփակվի եւ բոլորը կզրկվեն աշխատանքից։ Այս ամենն իհարկե ցավալի է, սակայն ինչպես ժողովուրդն է ասում, ինչ ցանես, այն էլ կհնձես։ Նույն կլինիկայի տնօրեն Ցոլակ Հակոբյանը դեռ տարեսկզբին ակտիվորեն հերքում է ռուսական եւ հայկական մամուլում տարածված տեղեկությունը, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ սուր նևրոտիկ հանգարում է ախտորոշվել, եւ ինքն էլ երկրի ղեկավարի բուժող բժիշկն է։ Նա ամենայն պատասխանատվությամբ հայտարարում էր, թե սա լկտի սուտ է, ինչ որ բորբոքված ուղեղի կամ ուղեղների հիվանդագին ֆանտազիա, զառանցանքային հիվանդադրություն, եւ ահա ժամանակին ահագնացող վտանգին չնկատելու, այլ անշնորհակալ իշխանության իր մատուցած ծառայության համար էլ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի թեթև ձեռքով հիմա էլ փակվում է այս կլինիկան։ Հրանտ Սաֆարյան։